Հիշումը դերապարատում երկուշաբթի ժամը 10-ը։ Մերթատրանքի վերաբերյալ դարձավ։ Այո, շուտ շուտ, մտեք լավ է։ Երկու շաբթի ճիշտ որոշում, քանի որ այն փաստերը, որ մենք ներկայացրեցինք, դրանք շատ ուժեղ են եւ նորից եմ ուզում ասեմ, ամբողջ հիմքը Պեկի կողմից նայեր, որ Դավիթը, ես հնարավոր է, որ խոչընդոտեմ գործի քննությանը եւ 6 ամսվա ընթացքում իրանք իրանց բարերով ապացուցեցին, որ որևիցե մի անգամ իմ կոմից խոչընդոտում չի եղել եւ 6 ամսվա ընթացքում ոչ մի քննություն, ոչ մի սպայկայ աշխատակցի հանդեպ տեղի չի ունեցել։ Այո։ Սուսենք ժողովուրդ։ Եվ դատան հերացավ, այդ ամեն ինչը լսելով, հիմքերով հերացավ, որպեսզի երկուշաբթի առավոտ ժամը 10:00-ով կայացնի որոշում։ Անձամբ իմ կարծիքը, որ դատանը ինձ թվում է կլինի անաչար ու կայացնի ճիշտ որոշում, քանի որ ոչ մի հիմնավորում չունեցավ Պեկը, որ ես կարող եմ խոչընդոտ հանդիսանալ եւ խանգարել գործի քննությանը։ Եվ նորից եմ կրկնում, 6 ամսվա ընթացքում չի եղել մի անգամ, որ հրավիրեն քննության, կանչեն, ինչ-որ մի հատ պայքարի աշխատակցի կամ ինձ, չի եղել տես բան։ Մի անգամից կանոնավորման միջնորդություն են ներկայացրել, որպեսզի կարողանան, ոնց որ 245 միլիարդ դրամը մեր ընկերությունը ստիպած մուծեց, նույն սցենարով կարողանա շորթեն 7 միլիարդ դրամը։ Ամեն։ Չի հաջողվի, քանի որ մեր ընկերությունը դեմ չի, որպեսզի իրականացվի քննությունը ճիշտ ու բաց թափանցիկ, եւ եթե կա սպայկայի փող կապակցված ինչ-որ խնդիր, ու մենք պետք է հարց վճարենք, մենք պատրաստ ենք վճարենք, ու նորից եմ ասում, այսօր էլ ասեցի, որ մեկ անգամ էլ եւս մարդ ենք, մսի ծառունից ենք, հնարավոր շփոթած ենք, հերիկը վճարենք, որտեղ մենք փաստ ունենք մեր ձեռը, որ 245 միլիարդ դրամը առանց տակի պարզաբանումների Պեկի ասացով նա թղթի վրա ասենց, որ պետք է վճարես 245 միլիարդ, մենք դա վճարել ենք։ Շնորհակալ եմ։ Հնի մենք ավարտել ենք։
իրավունքները պաշտպանելու։ Հիմա դուք ինչ եք ասում, մենք գնանք տներ երկուշաբթի գանք, թե մնանք ստեղ մինչև երկուշաբթի։ Այդ դիպի ասես։ Մենք կմնանք պատրաստ։ Մենք ստեղ ենք։ Հա, մենք կարող ոչ մի տեղ չենք։ Ղազարյան, հիմա դուք ունես գնում, թե ոչ, եթե ասա ասա։ Ղազարյանը թույլտվում հաստանա։ Մենք գնանք, ամերիկ որ հասկանա։ Ժողովուրդ ջան, մենք բոլորս հոգնած ենք։ Մենք գնում ենք հանգստանալու, որտեղ ստեղ ոչ թե մեր միայն աշխատակիցներն են, եւ մեր աշխատակիցների իմիջիալով ստեղ եւի 10-15% են, եւ մնացած ովքեր որ մեզ հարգում են, մեզ ճանաչում են մոտիկից, այդ մարդիկ են ստեղ, եւ ես առաջարկում եմ գնանք բոլորս հանգստանան երկուշաբթի օրը ժամը 10-ին, շնորհակալ եմ որ հարգել եք եկել, որտեղ ձեր գալը ստեղ չի եղել, որ ձեր գալը ստեղ չի եղել ուղղորդված, այլ եղել է դա ձեր բարի կամքը։ Այո, սրետա հետաքրքիր է։ Ապլեք։ Դավիթ Ղազարյան չհիմնավորեցին 7 միլիոնի։ Ներողություն։ Ղազարյան, շնջվեք դեպի լրագրողներին։ Գլուխ, գլուխ, գլուխ։ Պարոն Ղազարյան։ Ժամը 10-ին դեպքով մարդ։ Պարոն Ղազարյան, հիմնավորումները դուք չեք։ Պարոն Ղազարյան, չեք ընդունում։ Հասկացամ, բայց ճոգում եք, որ գուշակ։ Պարոն Ղազարյան։ Պարոն Ղազարյան, չեք ընդ Իրարը։ Hello. Yeah.